Բարև ձեզ, այն որ ասում է Հայաստանի խեղճ ու կրակ, թշվառ, անտեր, անուղեղ եւ այլն տարբեր կատեգորիայի ժողովուրդներ։ Ուրեմն ուշադիր հետևելով այս ներքաղաքական տնտեսական իրավիճակին, կարճ կոնկրետ ասեմ, ինչ ենք մենք տենում։ Հայաստանի Հանրապետության ներկայիս կառավարություն կոչվածը, որ կոխացրած իբր թե ձեզ տանում է դեպի Եվրոպա, այսօր Եվրոպան հեն լավ ասում է, հայտարարում է, որ մենք ձեր ապրանքները չենք կարող ընդունել, դա նորություն չի, ես դրա մասին ասել եմ տարիներ, նայեք Վրաստանի այդ օրինակը, հետևություն երեք, մալը տավով, որ մենք ձեր ապրանքները չենք կարող ընդունել, մենք նաև ձեզ չենք կարող փոխհատուցում տանք, ընկեր անուղեղ գյուղացիներ, որ դուք ինչ-որ հույս եք փայփայում, թե ձեր ծիրանը, խնձորը, տանձը պիտի գնա Եվրոպա։ Եվրոպան ինքնիամրգերի ձեռնակակ ընկե, դուր մնաց թե ձեզանից միտք ընդունի։ Այսինքն, այն ինչ որ արեցին Վրաստանի հետ, հիմա անում են Հայաստանի հետ։ Ասում է, եթե դուք ուզում եք գաք Եվրոպա վիզաների ազատականացում, հրաժարվեք ռուսական շուկայից։ Օքեյ, Հայաստանի բոզի տղա կառավարությունը չի ասում, լավ, ես հրաժարվում եմ ռուսական շուկայից։ Իմ ապրանքը ում ոռը կոխեմ, Ֆոն դեր Լայն, քո թե Մակրոնի թե մյուսի, ում ոռը մտցնեմ։ Ոչ ապրանքն են ընդունում, ոչ փոխհատուցում են տալում, բայց ասում են ռուսական շուկայից էլ հրաժարվեք։ Էս էիք ուզում։ Այսինքն, ինչա թե պիտի վիզա ունենանք, գնանք այն Փարիզի մեջները, Էйֆելյան աշտարակի կռիզներին նայենք, հլնենք, այմար աշխարհ եք ուզում տենաք, Չինաստան գնացեք, չգիտեմ, արաբական երկրներ գնացեք, Ղազախստան, Տաջիկստան, Սերբիա գնացեք, ինչ պարտադիր է, գնաք հասնեք Ամստերդամ, հետ գաք։ Ու ցես երկրի տնտեսության հերը անիծին փռին արևի տակ։ Փոխարենը օգտվում է այդ Ադրբեջանը, ամբողջ ազատ շուկան, որ հիմա Հայաստանի հաշվին այնտեղ շուկան ազատվել է, ադրբեջանական բերք ու բարիքն է էտա Ռուսաստան, իսկ մեր տուպոյ անուղեղ ժողովուրդը ասում է Նիկոլ եմ ընտրում, որ Եվրոպա է դա, դուք Եվրոպա չեք եթալու, ձեզ Եվրոպան չի ընդունելու։ Իսկ ինչ մնում է այս ընդդիմադիր կոչվածներին, թե մեկն ու մեկը թելի խոսա, ես հիմա կոչ եմ անում, որ ռուսական կողմը էլ ավելի խստացնի, այնպես խստացնի, որ չգիտեմ, մի հատ հացի փչուկ, մրգի կտոր չմտնի հայկական արտադրության ռուսական տարածք, Բելառուսիայով էին ուզում ծաղիկներ անցկացնել, էն էլ Լուկաշենկոն հանեց խռ դրեց անցկացնողի նավթարի բենի մեջ։ Պարսկաստանով էին ուզում անցկացնել, պարսկական փաղերը դրին ծծրին։ Վրաստանով էին ուզում անցկացնել, վրացները դրին ծծրին։ Չեք կարանալու, լֆիկականներ, չգիտեմ, այնտեղ գրզոյականներ եւ այլն, դուք չեք կարանալու շրջանցեք եւ ապրանք մտցնեք Ռուսաստան։ Ռուսաստանը ճիշտ անում, սահմանափակում է։ Հիմա պիտի կողմնորոշվեն, ինչ են ուզում, դուք ուզում եք սովից սատկեք, թե ինչ որ այն վիզայի հույսով գնաք հասնեք, չգիտեմ, Եվրոպաները։ Գնացեք, նստեք, մտա, այն ինչ որ ես ասում էի տարիներ։ Ձեզ Եվրոպան չի սպասում, ձեզ չի ընդունելու։ Այն որ ասում է ինատ անեմ էլերին, ոռը սամ գելերին։ Այս կարգավիճակի մեջ հայտնվել եք դուք։ Ռուսի ինատը պիտի այդ սոված սատկի միջա ռուսի ինատը Եվրոպա սենց ուզում։ Արա Եվրոպա էս ուզում։ Եվրոպա էս ուզում է, արա բան ընդունի իմ ապրանքը, խիչ ես ընդունում, համ ապրանքը չի ընդունում, համ էլ ասում է քեզ փոխհատուցում չեմ տալու։ Գնա սատկի, ինչա թե ռուսին վատություն ես, արա մենք ենք մեզ վատություն անում, ռուսին վատություն չենք անում, մեր հերն է անիծվում։ Վրաստանը 20 տարի այդպես թքեց ասոյի փայտիկին, հետևություն չերեցին, նույն սխալը կրկնում են էս նույն տուպոյ ժողովուրդը, էս նույն բոզի տղա կառավարությունը, նույն խաղի տղա իշխանությունը։ Հիմա նստեք մտածեք, ու նորից կտենաք, որ Վարդան Ղուկասյանը ճիշտ էր։ Վարդան Ղուկասյանը մեզ 3 տարի է նույն բանը զռռում է, բայց դուք էս երբ չլսեցիք։ Դե հիմա քաշեք, որ հասկանաք, որ Վարդան Ղուկասյանը ճիշտ էր։ Այսքանը ամենայն հարգանքով ամենատես Վարդան Ղուկասյան։